Արդյոք կհաստատեք այդ տեղեկությունները, որ վերջին օրերին կրակոցներ են հնչել թշնամու ադրբեջանական կողմից։ Կրակոցներ ես չեմ լսել, մեր գյուղում չի լսում այդ կրակոցները։ Ես էլ եմ ձեզ նման լսել, որ կրակում են Խոզնավար, Խնածախ, բայց օդ է կրակում, էլի, իրականում ոչ մեկի վրա չեն կրակում։ Իրանց այդ Բայրամն այսօր պրծնում է, օդ են կրակում, ասում է, լսելով, բայց մեր մոտ ոչ կրակոց կա, ոչ էլ ձայն կա։ Խորքային տեղ է ձեր գյուղը, դրա համար չի լսվում։ Դե մենք էլ ենք մոտիկ, բայց չի լսվում, մեր մոտ ոչ մի կրակոց չի լսվում։ Ես սա գիշերներ համարյա արթուն եմ։ Ֆարում եմ, էլի շրջում եմ տենց, որպեսզի մի բան եղած վաղը իմանամ։ Ձեր լսածով ուղղակի սովորական ավտոմատիկ կրակոցի ձայն է։ Այո, ատենց կրակոցներ եղել է, Խնածախ էլ, Խոզնավար էլ, ես գիտեմ, իրանցից եմ լսել։ Բայց իմենը կոնկրետ պրիցելով ոչ մեկի վրա կրակած չի, էլի, ոչ տան, ոչ օդ կրակում են իրանց Բայրամի հորն է։ Իրանց համար երևի մի երկու բաժակ խմում են, կրակում են, չգիտեմ։ Հասկացա։ Վերջին օրերի մասին է, չէ՞, խոսքը, պարոն Հովհաննիսյան։ Այո, այս մի 4-5 օր։ Կոնկրետ այս գիշերվա մասով լսել եք, թե ոչ տեղեկություն։ Այո, այս գիշերվա մասով եմ լսել Խոզնավար եւ Խանածախ։